Հայաստան Դաշնքի պատգամավորները, մասնավորապես Արթուր Ղազինյանը պնդում են, որ վերջին սահմանային ագրեսիայի մեղավորը ոչ թե մեր նկատմամբ Հապկի կեցվածքն է, այլ Փաշինյան-Ալիև բանավոր բանակցությունները, եւ որ ԵԱՀԿ-ի նկատմամբ քաղաքացիական հանրության խիստ բացասական վերաբերմունքը անտեղի է։ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը, երբ խորհրդային Ադրբեջանի Սումգայիթ քաղաքում ադրբեջանցիները դաժանաբար խոշտանգում, սպանում ու արտաքսում էին տեղի էթնիկ հայ բնակչությանը, խորհրդային զորամիավորումները հայտնվեց միայն 29-ի երեկոյան ու առանց պատասխանատվության ենթարկելու խորհրդային Ադրբեջանի ներքին իշխանությանը եւ առանց քաղաքական գնահատական տալու հայտարարեց, որ սպանվել է ընդամենը 27 հայ, այն դեպքում, երբ զոհերի թիվը հասնում էր 1000-ի։ 1990 թվականի հունվարի 13-ից 19-ը տեղի ունեցան Բաքվի հայերի ջարդերը։ Բաքվում այդ ժամանակ ապրում էր շուրջ 250 000 հայ։ Խորհրդային իշխանությունները այս անգամ էլ արձագանքեցին միայն հունվարի 19-ին Բաքվում արտակարգ դրության հայտարարումով, այն էլ միայն կարգ ու կանոն վերահաստատելու պատճառաբանությամբ, ոչ թե հայերի էթնիկ զտումներն ու տեղահանությունը կանխելու։ Դե էլ ինչը կանխեին, եղածն եղած էր։ Միութենականությունը անգամ փրկություն չէր, անգամ ԽՍՀՄ-ը կազմում Ադրբեջանի ու Հայաստանի ընդգրկմամբ Ռուսաստանի լիակատար վերահսկողության տակ գտնվող Ադրբեջանին չէր զսպում, իսկ Հայաստանը այս դեպքերը այդպես էլ ցեղասպանություն չորակեց պետական մակարդակով, մի քանի հուշակոթող, ականատեսների մի քանի վկայությունների սփռում, մի քանի Եվրոպական Միության ընդունած բանաձև և անցանք առաջ։ Հիմա էլ նույն քաղաքականությունն է տարվում ՀԱՊԿ ռազմական բլոկի ու ՌԴ-ի կողմից։ Ադրբեջանը նույն ախորժակի տեր է, տարածաշրջանը նույն տարածաշրջանն է, կանոններն էլ են մասամբ նույնը։ Մենք էլ բոլոր իրավիճակներում արձագանքում ենք նույն կերպ։ ԿՊ պատգամավոր Արման Եղոյանն էլ հայտարարում է, թե Հայաստանի ու Ադրբեջանի ռազմական կարողությունները գրեթե նույնն են։ Դրա համագծորեն սա էլ պնդում էին Սերժի ու Քոչարյանի իշխանությունները 20 տարի շարունակ։ Տարածաշրջանում չկա ավելի մարտունակ բանակ, քան հայկական բանակը, ու աղքատ հայ հանրությունը աչքեր փակում ամեն կենցաղային դժվարության վրա, միայն թե բանակի մարտունակությունը պահեին տեղը։ Ընդդիմություն, իշխանություն թե հանրություն, բոլորի սխալները պատմական արմատներ ունեն ու անշեղորեն կրկնվում են։ Առաջարկս Հայաստանը պետք է կառավարեն ապա քաղաքական տեխնոկրատները, կոլեկտիվ ու երբեք ոչ միանձնյա, գոնե մի քանի տարի։ Հանրությունն էլ պիտի ապա քաղաքականացվի ու դառնա մենեջերների ու զինվորականների կիրճ զանգված, գոնե մի քանի տարի։ Մեզ պետք է լուծել մեր աղքատության թվի կրճատման, կենսամակարդակի բարձրացման, արտագաղթի ու ծնելիության նվազման հարցերը, հետո նոր հավակնել որևէ ավելի մեծ ու ավելի տարածական ձեռքբերման, հակառակ դեպքում ամեն ինչ նորից կրկնվելու է։ Գրառումը կատարել էր Հարություն Մկրտչյանը իր Facebook-յան էջում։ Ալեքսանդր Ազարյանի ընտրությունը կանխատեսել էր, սրան պետք է նախորդեին վեթինգը, լյուստրացիան, անցումային արդարադատությունը։ Դատավորների ընդհանուր ժողովը հունվարի 14-ին դատավորների միության նախագահ ընտրեց վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանին։ Դատավորների միության նախագահի քվեարկությանը մասնակցել էր 184 դատավոր, նրանցից 139-ը քվեարկել է Ալեքսանդր Ազարյանի, մյուսները վճռաբեկ դատարանի քրեական պալատի դատավոր Ելիզավետա Դանիելյանի օգտին։ Ընդդիմադիրներին վրդովեցրել է այն հանգամանքը, որ երբեմնի քաղ բանտարկյալ ու միեդի վճռի հիման վրա Հայաստանում մարտահրավերված Գագիկ Ջահանգիրյանի օրոք Հայաստանի դատավորների միության նախագահը ընտրվում Հայաստանում մարտի 1-ով 7 քաղ բանտարկյալ դատարկած և Հայաստանի դեմ միեդ վճռներ ապահոված Ազարյանը, ով նաև անուրանալի դեր է կատարել մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի ազատությունն ապահովելու հարցում։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցի խոսքով ողջունել է միայն այն փաստը, որ դատավորների համայնքը սկսել է աշխուժանալ, բայց դրան պետք է իրականում նախորդեին վեթինգը, լյուստրացիան, անցումային արդարադատությունը, և դրա արդյունքում, ըստ Կարապետյանցի, բազմաթիվ դատավորներ չպետք է մնային, մենք արդեն պետք է ունենայինք մակրված համակարգ, բայց ցավալիորեն այդ վիճակը չունենք։ Ըստ Կարապետյանցի, իրավիճակը բավականին կանխատեսելի էր, որքան ես գիտեմ, այդ միության կազմում բավականին մեծ թվով դատավորներ դուրս են եկել, ենթադրում եմ, որ դուրս եկողների մի մասը պետք է լինեին նրանք, ովքեր անիմաստ են համարել իրենց մասնակցությունը, բովանդակային շարժ չեն տեսել, նրանք կարող են ընդդիմություն ցույց տալ, բայց արդյունքում արդարադատությունը ցանկացած դեպքում պարտվում է, այդ համակարգը ստեղծված չեն այս կամ այն ուժին դիմադրելու կամ ինչ-որ քաղաքական պայքարի մեջ մտնելու համար, այդ կառույցները ստեղծված են արդարադատություն իրականացնելու համար։
այնպես որ ցանկացած գործընթաց իշխանությունների կողմից իբր բարոփոխումներ իրականացնելը, թե նաև դատավորների իբր դիմադրությունը։ Մենք վերջնական նպատակին չենք հասնում։ Դիտարկմանը թե նոնսենս չէ արդյոք, որ Ազարյանն ընտրվում է մարտի 1-ի գործով նախկին քաղաք բանտարկյալ, Գագիկ Ջանգիրյանի ՊԴԽ նախագահության օրոք, Կարապետյանցը պատասխանեց. Ողբերգությունն այնտեղ է, որ շատերը, այդ թվում նաև քաղաքասարակական որոշ ներկայացուցիչներ, հեղափոխություն իրականացրած գործիչներ ողջունում էին տարբեր կերպարների վերադարձը, կլինի Գագիկ Ջանգիրյանը, Հունան Պողոսյանը և այլք։ Դա բացատրում էին պրոֆեսիոնալ կադրերի քիչ լինելով։ Պրոֆեսիոնալ կարողությունները ձեռքբերովի է։ Միջինից բարձր կարողություններ ունեցող ցանկացած մարդու կարելի էր սովորեցնել և նա այդ կարողությունը ձեռք կբերեր, բայց բերել այն մարդկանց, ովքեր նախկինում արատավորված են եղել կամ թեկուզ ինչ-որ գործերով մեղադրյալ են եղել, և հիմա նրանց անաչատ լինելը կասկածի տակ է, այդ կադրերին օգտագործելը շատ սխալ է։ Ես չեմ կարծում, որ Հայաստանը այդքան աղքատիկ է կադրերի առումով։ Ըստ իրավապաշտպանի, անցումային արդարադատության գործիքակազմը մեզ թույլ էր տալու իրապես բարեփոխված, նոր ադեկվատ իրականություն ստեղծել, բայց իշխանությունը այդ հնարավորությունը չօգտագործեց, շատ լավ տեղավորվեց այդ դառը իրականության մեջ, ու ինչպես հասկանում եմ, իրենց բախտից շատ գոհ են, եզրափակեց նա։ Մարտական գծով տեղակալը, բա ինչ այլ է, ասենք բեսպիլոտնիկը վերևնա, չես տեսնում ինչ այլ է, բա կապ չունի, նստեք շարժվեք։ Այդ Անդրանիկ Վերանյանը, ասում է, կապ չունեք, նստեք շարժվեք, ես գոռացի, ասի արա, ոնց բեսպիլոտնիկը վերևը, ոնց նստեք շարժվեք, բա դա մեր գործը չի, հակաօդային ուժերի գործն է, նստեք ու արագ շարժվեք, դա որ տենց ասեց երեխեք ինստինքտին սաղեկան նստան ավտոն, ես էլ հետևեմ, նստան ավտոն, լինտերն կողովս, թեմովս հենց անցավ, ասի արա մնարի մոտ, բա չէ, տղեկի հետ եմ նստում։ Ասում արի մոտ նստի, բայց է տղեկի հետ եմ նստում։ Արա ասում տղեկից է լով կա, թող գա իշքան տեղ կա, չեմ ենք զաղով իրար հետ ենք։ Նստան շարժվան, այդ Վերանյանը սպասեց, հետի տևեց մոտ մի երկու րոպե, երեք րոպե տենց, սպասեց երեխեքը շարժվան, ինքը ուղիղ իրա ճանապարհով ասֆալտով գնաց, մենք հելանք այդ սարը, շարժվ ինքը սկի առաջ չէ գից չի եղել այդ Վերանյանը, հիմա իրան մեդալ են տալի, բան են տալի, ասում է իրանը, ինքը կյանքում չի էլ առաջ գից, ինքը այդ ասֆալտի ճամփով գնաց իր համար, մենք հելանք սարը, 10 րոպե, 5-10 րոպե հենց բարձրացանք այդ դիքը սարը, դզվանք խփեց մեզի, իմ կողը նստած էր ծառայության պետը, ճիշտ ինքը վիրավորվավ, երեխեքից մի հոգի, վերջ երեխեն Արմենի, որոն գնում ավտոյից, ինքն էլ ծանր վիրավորվավ, մնացածը զոհվեցին, ես գնացի, ուզեցի, ինչ փրկեմ, մի բան անեմ, ուզում էի մտնեի ավտոն, չէր էլ նմ, ես էլ էի վնասվել, բայց չկարացի էլ էի ոչ մի բան անեմ, տենց հետո բաժարնիկներ եկան, մոտիկ չէին գալի, ես եմ շլանգը վերցե, մոտիկացե, ավտոին հանգցրե, մի 10 րոպե, 10-15 րոպե մեջ եք, մի հատ ընտեի գյուղապետը, լավ տղա էր, ինքը էլի իրա ջիպով առաջինի ինք եկավ հասավ, խորենին նստացրեց տանում էր, չեն տեսե, որ այդ երեխեն է լավ վիրավոր, այդ երեխուն ես ավտոյի տակից քաշել էի հիան, էլի կրակները վրեն էր լցվում, այդ երեխու աշկերի ձեզ զգացի, որ ինքը սաղա, քաշեցի հիան, որ տեսա գնում են, գոռացի ստել վիրավոր կա, ստել վիրավոր կա, իրանք եկան այդ երեխուն էլ տրին ավտոն, տարա ես չեմ տեսե արդեն ոնց, ես ավտոյի մեջ էի ուզում, մտնեի են գնում էի, տենց բաժարնիկներ եկան, հեռու ենք, այն է հեռվից էին ջուրը պահամ, ես գնացի, խնդրեցի, ասեցի, արեք էլի, ես շլանգը դեմից կբռնեմ, գոնի մի հոգի հետևիցս, այդ բաժարնիկ տղուն հալալը լինի, եկավ հետևիցս շլանգ ինքը բռնում էր, ես դեմից, տենց մտել եմ, մեքենան հանգցրել եմ,